Ողջույն բոլորին, այս տեսանյութում մայիսի 19-ից մինչև 25-ը ընկած ժամանակահատվածի կանխատեսումն է բոլոր նշանների համար և ինչպես որ ամեն շաբաթ, այս շաբաթ ևս կնայենք անձնական կյանքը, աշխատանք, ֆինանսներ, առողջություն և ընդհանուր ֆոնը, ինչ ֆոն կա այդ շաբաթվա մեջ ոմանց մոտ, ինչ որ մարդիկ են, ում հետ որ կարող եք ավելի շատ հանդիպել, խոսել, շփվել, ոմանց մոտ նաև կարող է լինել ինչ որ իրադարձություն։ Եվ իհարկե ժամերը լինում են մեկնաբանության բաժնում, եթե նաև ձեզ հետաքրքրում է տարվա ծնված նշանները, այնտեղ ճիշտ է ամեն օր չի լինում տեսանյութերը, բայց ժամանակ առ ժամանակ կամ օրը մեջ լինում են տեսանյութեր, իհարկե դա արդեն զբաղվածությունից է կախված, որովհետև դա ևս ժամանակ է։ Լինում են այնտեղ նաև տեսանյութեր, եթե այդ ալիքը ևս առաջ շարժվի, այնտեղ ևս շատ հետաքրքիր տեսանյութեր կլինեն։ Կարող են նաև շաբաթական լինել եւ ավելի հետաքրքիր, քան այստեղ է։ Այսքանը եւ մեկ բան էլ էի ուզում ասել, բայց հստակ չի, հա, ոնց որ 150%-ով չեմ ասում, բայց մի պրոյեկտ եմ մտածել, որոշել, դա տեսնենք հստակ երբվանից կարող եմ սկսել, դա կարող է լինել յուրաքանչյուր շաբաթ օր։ Տեսնենք, չեմ ուզում փակագծերը բացել այդ պրոյեկտի, բայց հուսով եմ, որ դա ձեզ դուր կգա։ Դեռ խոսք չեմ տալիս, բայց որոշել եմ նման, որ այդ պրոյեկտը ինչ որ մի բան փոխվի, այստեղ, բայց դա մի փոքր ավելի երկար ժամանակի համար է։ Տեսնենք ժամանակից է կախված, որովհետև դա այնինչ որ պետք է անեմ, դա երկար ժամանակ է պահանջում անելու համար, դրա համար, հաշվարկեմ ամեն ինչ, հետո արդեն կորոշենք ինչպես կարելի անել։ Այսքանը, հիմա արդեն անցնենք կանխատեսմանը եւ եթե իհարկե հետաքրքիր է ձեզ իմ մյուս ալիքները, կարող եք բաժանորդագրվել նաեւ մյուս ալիքներին, նաեւ Facebook-ին, եթե հետաքրքրի, որովհետեւ այնտեղ ես եմ մեկ-մեկ կիսվում, Հասմիկն է կիսվում, հա, կախված թե ով է զբաղված եւ ով է ավելի հանգիստ։ Այսքանը։ Եվ գնայինք արդեն խոյերին։ Ինչ-որ մի բան պտտվեց, բավականին ոգևորված, այս շաբաթ ինչ-որ գործեր կարող եք անել։ Տարբեր բաներ, տարբեր գործեր։ Ինչ է սպասվում խոյերին մայիսի 19-ից 25-ը, ընդհանուր ֆոնը։ Ինչ-որ կին է, այդ կինն է ձեզ համար շատ կարևոր լինելու կամ ինչ-որ գործեր են լինելու այդ կնոջ հետ, ձեր աղջիկն է, իրեն պետք է խնամեք, ձեր մայրն է, իրեն պետք է խնամեք, կամ եւ այլն ինչ-որ պահեր կարող են լինել։ Գա ձեր տուն, գա ձեզ մոտ։ Նաև կարող է ցույց է տալիս ձեր տնօրենին, ում հետ որ այս շաբաթ ավելի շատ գործնականորեն կարող եք խոսել, շփվել, անընդհատ ձեր կարիք ունենա։ Եվ իհարկե անձնական կյանքը խոյերի։ Պաստորեն անձնական կյանքն է սա ձեր աշխատանքը, ֆինանսները եւ առողջությունը։ Դա ընդհանուր ֆոնը հիանալի է։ Ամենայն դեպս հարաբերությունները եւս կապված են այդ կնոջ հետ, այնպես որ սա ոմանց համար հաշտեցում է, իհարկե տղաների համար, չնայած կողոսա հենց դուք եք, եթե դուք կին եք, սա հենց դուք եք, ձեր աղջիկն է, ինչ որ մի կարևոր մեկն է, որ կարող է գալ ձեր տուն, ինչ որ նաեւ ձեր հարաբերությունների վրա կարող է այդ կինը շատ մեծ ուժ ունի, կարողանում է կառավարել նաեւ ձեր հարաբերությունները։ Սա նաև ձեր ընտանիքը կարող է ինչ-որ մեկի հետ ծանոթանալ կամ ավելի խորը կապ ունենաք այս շաբաթ այդ կնոջ հետ, որ կարող է ձեզ բարեկամ է եւ անընդհատ իր հետ կապված ինչ-որ հարցեր լինեն, որ պետք է անեք, կամ կարող ձեր քույրն է եւ ինքը երեխան է ամուսնանում կամ եւ այլն ինչ-որ անընդհատ իրեն պետք է օգտակար լինեք, օգնեք կամ ընտանիքով, հա դա։ Եվ սա նոր որովիցե հարաբերություններ են եւ տղաների համար, եւ կարող եմ ասել աղջիկների համար, որովհետեւ սա հենց
ինչ որ կին է կամ դուք ավելի շատ կանացի եք լինելու այս շաբաթվա ընթացքում, ավելի շատ տան գործերով կարող եք զբաղվել, այնպիսի գործերով, որը հազվադեպ եք զբաղվում, հա, օրինակ ամբողջովին աշխատում եք եւ մեկ շաբաթ արձակուրդ եք վերցել եւ զբաղվում եք ավելի կանացի գործերով, տան գործերով, ավելի շատ ճաշ պատրաստել եւ այլն։ Ընտանիքի անդամներին զարմացնում եք, բայց սա իրոք ոմանց համար նոր երիտասարդ աղջիկ է կամ մեծ է, ում հետ որ կարող եք ձեր կյանքը կապել, իհարկե ծանոթանալ եւ ապրել միասին։ Աշխատանքի հետ կապված, աշխատանքը կարելի ասել ամուր է, ֆիքսված է, գիտեք, որ ինքը դանդաղ է, կարող է ձեր կարիերան, ձեր ինչ-որ, եթե բիզնես ունեք, ինչ-որ մի բան դանդաղ է բարձրանում, բայց կայուն է դա, կայուն աշխատանք է, որը որ անընդհատ փոփոխման ենթակա չէ, մարդը գնում է գործի անընդհատ, գալիս է տուն, գիտի, որ դա է իր աշխատանքը, դա է անում։ Սա նաև աշխատանքում նոր ինչ-որ կարող է ճյուղեր բացվի, տեղափոխվեք այդ ճյուղերը կամ դուք ձեր բիզնեսը ընդլայնեք, այդպես ճյուղեր բացեք, ավելի մեծացնեք ձեր գործունեությունը, որը որ դուք անում եք այս պահին։ Համենայն դեպս ինքը շատ լավ քարտ է, ուղղակի դանդաղ է։ Դանդաղ է բարձրանում, դանդաղ է եկամուտը, դանդաղ է գործունեությունը, արագ ոնց որ չեք բարձրանում կարիերայով, դուք էլ ինքներդ կարող զգում եք, որ ինչ-որ մի բան ծանր հազիվ գնում է առաջ, հա, չի գնում առաջ, մի խոսքով անգամ։ Դե որովհետև ծառը ինքը դանդաղ է բարձրանում, բայց ինքը հստակ արմատներ է մտցնում, եւ դա նշանակում է, որ це շատ երկարաժամկետ գործ է դա ձեզ համար։ Եթե ովքեր որ աշխատանք են փնտրում, հենց կարող է նմանատիպ որևիցե աշխատանք գտնեք, որը իրոք ձեզ համար այդպես ամուր կլինի, կմխրճվի եւ դուք կիմանաք, որ հստակ աշխատանք ունեք, հստակ գործ ունեք։ Գումարի հետ կապված այստեղ կարող է որևիցե պայմանագրեր եք կնքում, կարող է որևիցե բաներ եք իմանում գումարի հետ կապված, նաև սա հստակ պայմանագիր եք, միայն թե ուշադիր եղեք, այնտեղ կարող է ինչ որ բաներ լինեն, մանրուքներ, որոնք որ դուք ուշադրություն չդարձնեք, հա, դա հետո կարող ձեզ համար սրանք փակվել գումարային առումով, սխալ լինել։ Դրա համար այս պահին ինչը որ պետք է ստորագրեք, ինչ որ պետք է անեք, շատ ուշադիր եղեք, որովհետև դա ձեր վրա հետո է երևալու։ Սա ընդհանրապես գաղտնիքի ինչ-որ մի բանը բացվելու պահն է, հա, եւ եթե ինչ-որ մի բան սխալ լինի, ապա հետո է դա երևալու, որովհետև այս պահին փակ էր։ Եվ եթե ճիշտ չստորագրեք, ապա դա եւս, հա, հետո խնդիրներ կարող են լինել։ Նաև գումարային առումով հնարավոր է տեղափոխվեք մեկ այլ էտապ, այն ինչով որ դուք գումար եք վաստակում, դա մի կողմ դնեք, դա փակեք այդ էջը եւ զբաղվեք արդեն այնպիսի մի աշխատանքով, որը որ ձեզ մեկ այլ եկամուտներ կբերի, հա, ոնց որ մի եկամուտի աղբյուրը փակեք, այսինքն ինչով որ աշխատում եք, կարող է դա ձեզ իրոք գումար չեր բերում եւ ասում եք վերջ, արդեն անցնում եմ մեկ այլ գործի, արդեն դա ինձ չի հետաքրքրում։ Դա էլ ինչ կարող եմ ասել այս քարտով։ Նաև կարող եք վերլուծել որևէ ֆինանսական հարցեր, ներդրումների հետ կապված, աշխատանքի հետ կապված, թե որ աշխատանքը կարելի անել, որ ավելի շատ եկամուտներ ձեզ բերի։ Ձեր գումարները ոնց որ պահում եք ճիշտ եք, հա, օգտագործում, այդպես, ճիշտ եք ծախսերն անում, ավելորդ ծախսեր չեք կատարում։ Եվ եթե գումարային որևիցե մի բան առաջարկեն ձեզ, որի մեջ ինչ-որ մի բան է թաքնված, ինչ-որ մի բան զգում եք, որ այնպես չի այստեղ գումար աշխատելը մի քիչ այդքան էլ մաքուր չէ, ապա մի քիչ ուշադիր եղեք եւ դա ձերն է արդեն իրավունքը կընդունեք դա թե ոչ, ուղղակի ես զգուշացնում եմ ձեզ, որ կարող են հետո խնդիրներ լինել։ Եվ առողջության վերաբերյալ Հիանալի առողջություն, առջև բնականաբար, լավ առողջություն ունի, կարող եք շատ քնել ուղղակի, հանգստանալ, եթե իհարկե հանգստյան ժամանակ է, կարող հանգիստ եք վերցել եւ երկար քնում եք։ Ամենայն դեպս սա շատ լավ առողջություն է։
բացարձակապես առողջության հետ կապված խնդիրներ չեք ունենա այս շաբաթվա ընթացքում, եթե անգամ թեկուզ ունեիք մինչև այս, Արջը ասում է, որ այս շաբաթ հաստատ չեք ունենա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին մայիսի 19-ից մինչև 25-ը։ Ընդհանուր ֆոնը տեսնենք, ինչ է ընդհանուր ֆոնը։ Գումար ծախսել, գումար վերցնել, գումարային խոսակցություն, նաև սա ընդհանուր առմամբ հաջողություն է բերում, ոնց որ ոսկե ձկնի կլինի, հա, ինքը հաջողություն է բերում մարդուն ընդհանուր ֆոնով։ Եվ կարող շատ խոսել գումարի մասին, շատ քննարկել, արժեքներ ասել, ձեզ արժեքներ ասեն։ Տեսնենք միգուցե ինչ-որ միտեղ կա այստեղ, հա, դուրս կգա, որն է գումարի հետ կապված։ Անձնական հարաբերությունները ցուլերի, դա ցուլերը սիրում են գումար, իրենց քարտն է։ Աշխատանքը, ֆինանսները եւ առողջությունը։ Լավ է, գոնե շաբաթ լավ է, ես ուրախանում եմ, որ լավ կարտեր են դուրս գալ, որովհետեւ անցած շաբաթ ոնց որ հենց այդպես է կար, դենց անիմաստ, անշուք անցավ։ Ուրեմն, դե ֆինանսները այստեղ եթե նայենք, հա, առաջ է ինչ որ ձևով գնում։ Նաև կարող է իրոք այստեղ մտածեք ինչ որ բաների մասին, որ այո, արժի այն անցյալի է, այն աշխատանքը, որ ես անում եի, այ դա շատ գումարներ էր բերում։ Այ արժի հենց այ դա անել, որը անցյալում եք արել։ Այ դրանով է պայմանավորված կարծես թե ավելի շատ այս գումարը։ Եվ անձնական հարաբերություններում դե հենց է անձնական հարաբերություն ինչ-որ մի գաղտնիք է բացահայտվելու, կամ ընտանիքի անդամների մասին, կամ ձեզ սեր են խոստովանելու, ինչ-որ մեկի զգացմունքների մասին եք իմանալու, նաև սա կարող է զաքսավորում է, միավորվում եք զույգերով, սա նաև կարմայական ամուսնություն է նաև կյանքի ոնց են ասում դրան, օպետ, հա, մարդը ինքան է ապրել, հա, ոնց որ արդեն ունի այդ ամեն ինչը, հա, թե ինչպես պետք է անել, հա, արդեն մարդը իմաստուն կերպով է նայում նաև հարաբերություններուն։ Նաև մեկը մյուսին կարող է ինչ-որ մի բան սովորեցնել, կամ կյանքի փորձը կարող է հենց ձեզ սովորեցնել, կարող է այս շաբաթ ինչ-որ մի բան հարկավոր է, կամ դուք կարող է ինչ-որ մեկին ձեր կյանքի փորձով օրինակ բերեք և բացատրեք այն ինչ-որ այօնակ այսպես է, հա, և բացատրեք մի քիչ ավելի երիտասարդներին կամ ձեր երեխաներին։ Նաև հույսը գաղտնիք է ընտանեկան, որը որ կարող է բացահայտվել, և կամ դուք ինքներդ կարող է ինչ-որ մի բանը ասեք, և մնացածը հենց դուք ուզենաք, որ փակ պահեք, պարտադիր չլինի բարձրաձայնել այդ թեմայի մասին, ինչ-որ մի բան կարող է դուք ինքներդ գաղտնի պահեք, որովհետև այստեղ մեկը բաց է, մնացածը փակ են, համենայն դեպս այս քարտերում, դա նշանակում է, որ շատ բան չեք բացահայտի, բայց ինչ-որ մի անկյուն, ինչ-որ մի բան կարող եք բացահայտել։ Նաև դա կարող է իրոք պայմանագիր եք կնքում, ոչ ընտանեկան պայմանագիր, ամուսնության պայմանագիր դա կարող է լինել, կամ ընտանիքով որևիցե միտեղ եք պատրաստվում գնալ և ինչ-որ փաստաթղթեր կարող եք ստորագրել, կարող տեղափոխվում եք մեկ այլ տեղ, կամ այստեղ կարող է սեփականության վկայականի մեջ ինչ-որ մարդկանց եք ավելացնում, նաև սա գաղտնի հարաբերություններ է, մոռացել էի, գաղտնի հարաբերություններ, գաղտնի հանդիպում, գաղտնի շփում, կամ դուք ինքներդ ինչ-որ մեկին կարող է ձեր ներսում հավանում եք, բայց դա ոչ ոքին չեք ասում, ոնց որ ուղղակի հավանում եք այդ մարդուն և ոչ ոք չգիտի։
Եվ աշխատանքի վերաբերյալ սա ոմանք կորոշեն անցնել այն աշխատանքի վայր թեկուզ, որտեղ որ աշխատել էին, կարող այնտեղից ձեզ կանչում են, կարող աշխատավարձը բարձրացնում են եւ կանչում են ձեզ այնտեղ, հնարավոր նորություն այնտեղից ստանաք, հնարավոր է նաեւ դուք ինքներդ կատարեք այնպիսի աշխատանք, որը որ անցյալում եք անում, կամ թեկուզ բիզնես, որը որ անցյալում եք անում եւ հիմա եւս կարող եք ցանկանալ էլի նույնիսկ այդ բիզնեսով զբաղվել, անել եւ դրանով սկսել գումար վաստակել։ Կարող եք նաև այն աշխատակիցներին տեսնել, ում հետ աշխատել եք անցյալում։ Ես օրինակ անցյալ շաբաթ եմ տեսել մեկին, ում հետ որ սովորել եմ անգամ։ Դե աշխատանք սովորել ինձ թվում է այդպես մոտ են իրար։ Դե կարելի է ուսման վերաբերյալ էլ անել, ուղղակի շատ մարդիկ չկան, ովքեր որ սովորում են։ Բայց արժեր նաև ինչ որ ուսման վերաբերյալ էլ անել։ Նաև ինչ որ մի բան է անցյալից, չգիտեմ, կամ դուք ձեզ են պարտք, կարող է աշխատել եք եւ գումարը դեռ չեն տվել, այդ գումարներն եք ստանում կամ գնում եք պահանջում եք այդ գումարները, կամ հակառակը, դուք պետք է ինչ-որ մեկին գումար տաք կամ ապրանք տաք, որը որ շատ վաղուց էին ձեզ տվել, որ դուք անեք եւ պետք է հիմա արդեն ոնց որ վերադարձնեք այդ մարդուն կամ անեք ի վերջո տաք այդ մարդուն իր ապրանքը։ Եվ գումարների հետ կապված սա առաջ խաղացում է ընդհանուր առմամբ, որովհետև ոչինչ չկա իրեն պահող, որպեսզի ինքը առաջ չգնա։ Դա նշանակում է, որ կարող եք գումար աշխատել օտար երկրում, օտար երկրից գումար գա, դուք փոխանցում կատարեք օտար երկիր, գնաք թեկուզ աշխատանքի վերաբերյալ կարող է գումարը ավելի բարձր է եւ գնաք օրինակ օտար երկրում աշխատել գործուղման կարող եք գնալ եւ դրանից եւս գումար է, այստեղ կարող է աշխատեք։ Դե շատ ճանապարհներին կլինեք, կարող է գնում եք այդ ճանապարհների վրա եք գումարներ ծախսում, կարող է ինչ-որ երկար ճանապարհ եք գնում եւ դրա վրա պետք է այդ գումարը ծախսեք, այնտեղ բենզին է կամ եւ այլն կամ ինչ-որ մի բան է, որը որ գնում եք, հետո որ տանեք ինչ-որ մարդկանց տակ, այ օրինակ ոնց է որ դրսից գնում են Հայաստան, բնականաբար ավելի շատ է որ իրենց վրա նստում, քան իրանք որ ապրում էին, հա, ավելի թանկ է, որտեղ բոլորին նվերներ գնում են եւ հետո այդ գնում են ճանապարհ։ Նաեւ սա ֆինանսական հորիզոնները կընդլայնեք։ Կարող է արդեն տարբեր տեղերից եկամուտներ ստանաք, ոնց որ ամեն տեղից ինչ որ եկամուտներ գա, մեկը կարող է օտար երկրից է, մյուսը այնտեղից, հա մարդը մեծացնում է իր հորիզոնը եւ այս շաբաթ կարող է այդպես տարբեր տեղերից գումարներ ստանաք։ Նաեւ պարտքը կարող են վերադարձնել կամ դուք պետք է վերադարձնեք պարտքը, նաեւ սա կարող է ճանապարհորդության վրա եք գումար ծախսում կամ հետ եք գցում ճանապարհ գնալու համար, ճամփորդության համար, հանգիստը վայելելու համար։ Նաեւ վաճառքից կարող է գումար ստանաք, շաբաթվա ընթացքում ովքեր որ զբաղվում են իհարկե վաճառքով։ Դե կամ շատ հեռու տեղ գումար եք փոխանցում, շատ հեռու ինչ որ։ Եվ նաև կարող է լինել ժառանգություն, սա ինչ-որ մեկի համար ժառանգություն։ Եվ առողջության վերաբերյալ բացարձակապես խնդիր չկա, եթե ինչ-որ խնդիր կար, ապա սա ասում է, որ կապաքինվեք, եթե ընտանիքում ինչ-որ մեկը կա, ապա նա եւս կապաքինվի, այնպես որ բացարձակապես, հա, խնդիր չկա։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնանք եկվորյակների։ Ինչ է սպասվում եկվորյակներին մայիսի 19-ից 25-ը։ Ընդհանուր ֆոնը հիանալի, աստղեր, սա ցանկություններ են, որոնք որ կիրականանան այս շաբաթ։ Գուցե շատ ցանկություններ կունենաք եւ կդիմեք Աստծուն, որպեսզի ձեր ցանկությունները կատարվեն։ Կարող եք ուղղակի գրանցել ձեր ցանկությունները։ Սա նաև հեռուն է։ Հեռու տեղ, կարող եք գնալ ինչ-որ մի տեղ կամ հանգստանալ կամ գործուղման, կամ այնտեղից եք լուրեր սպասում, որ կամ այս շաբաթ պատրաստվում եք գնալ, դուք ինքներդ կամ այնտեղից կարող ինչ-որ մի լուր եք լսում։ Տեսնենք ինչ-որ մի բան կարող կապված է։ Անձնական կյանքը
Աշխատանք, ֆինանսներ եւ առողջություն։ Հիանալի է, ամենայն դեպս այստեղ ոչ մի վատ քարտեր չկան։ Ցանկությունը կարող է երեխա ունենալն է, ոմանց համար հղիությունն է, ոմանց համար իհարկե, բայց այստեղ ոմանք նոր կյանք կսկսեն, նոր հարաբերություններ, նոր ընտանեկան կյանք, հղիություն, ծննդաբերություն, երեխա, նաև կարող է զույգերից մեկը այս շաբաթ ուղղակի իրեն ավելի մանկամիտ պահի, ավելի լուրջ չլինի, կամ հարաբերություններին այս շաբաթ ուղղակի ավելի լուրջ չնայեք, ոնց որ երեխա կան, երեխայություն անեք, կամ ջահելությունը հիշեք, որ ինչ որ երիտասարդ ժամանակ հիշում ես ինչեր էինք անում, կամ նման որևիցե բաներ, բայց ամենայն դեպս սա նոր կյանքի սկիզբ է, նոր հարաբերությունների սկիզբ է, այնպես որ վայելեք այն ինչ որ ձեզ կտրվի, ինչ որ մեկը մտնի ձեր կյանք, քո հեռվից է գալիս, հեռվից է մտնում, օտարերկրացի է, օտար երկրում ապրող է, որ կարող եք սիրահարվել, այնպես որ ընդունեք ձեր կյանքով, որ կգա, որովհետև ինքը շաբաթը շատ լավն է եւ չեմ կարծում, որ ինչ որ վատ մարդիկ կմտնեն ձեր կյանք։ Եվ ովքեր որ խնդիրներ ունեն, ապա սա եւս է, ոնց որ խնդիրները կգնա ձեր կյանքից եւ ոնց որ նոր կմոռանաք ամեն ինչ, կսկսեք նոր կյանք։ Ուրիշ ձև նայել։ Աշխատանքի վերաբերյալ սա պայմանագիր կարող է լինել, շատ հանձնարարություն, որ պետք է գրեք, գրանցեք, համակարգչի մեջ տեղադրեք եւ այլն, ինչ որ բաներ, տեղեկություն աշխատանքի վայրից, աշխատանքի մասին, սա կարող է նաև ռեզյումեներ եք տանում այս շաբաթ թողնում այստեղ այնտեղ, որպեսզի ձեզ կանչեն, նաև կարող է հենց ինչ որ բաներ կան, որոնք որ պետք է աշխատանքի վայրում գրանցեք եւ ստորագրեք, սա նաև ուսուցչուհիների աշխատանք է, հաշվապաների աշխատանք է, որ շատ պետք է գրանցեք եւ ստուգեք այնտեղ բաներ անեք, բացի դա էլ սա կարող է ոմանք բիզնես են ուզում բացել եւ այդ փաստաթղթերն օրինակ տոմսեր կարող եք գնել աշխատանքի գործուղման համար, այստեղ գնալ օտար երկիր, ինչ որ փաստաթղթերի հետ է շատ աշխատանքը եւ նորություններ, կամ ինչ որ մի փաստաթուղթ կարող եք ստանալ, որից հետո որ կարողանաք աշխատել, դա ձեզ թույլ կտա, որ դուք աշխատեք, օրինակ ոնց է օտար երկրում, մինչև այդ թուղթը չեն ունենում, չեն կարող օրինական աշխատեն, դե կարծեմ Ռուսաստանում էլ է, չէ՞, այդպես հիմա այնպես որ ինչ որ մի թուղթ է, որը որ ձեզ թույլ է տալիս, որ օրինական կերպով աշխատեք։ Եվ այստեղ կարող է պոչտա եք ստանում, պոչտան կարող է փաթեթ, եթե դուք ունեք սեփական գործ, ինչ որ բաներ եք անում, դուք ինքներդ կարող է ապրանք եք ստանում, որ դրանց ելնելով արդեն կկարողանաք աշխատել ի վերջո։ Դե ապրանք էր ոնց որ պակասում։ Եվ ովքեր որ ռեզյումեները արդեն տվել էին, հավանականություն մեծ է, որ այնտեղից տեղեկություն ստանաք։ Ֆինանսական առումով այս աղջիկը կամ ինքն է գումար ձեզ փոխանցում, կամ դուք եք իրեն գումար փոխանցում, դա կարող է հեռվից ձեր աղջիկն է գումար տալիս ձեզ փոխանցում, ձեր տնօրենը կարող է լինել, ֆինանսական գործարք կարող եք ընկել այդ աղջիկա հետ, իրար սկսել աշխատել, իրար հետ գործ անել, իրար ներդրում կատարել երկուսով եւ սկսեք ինչ որ մի բան, օրինակ տորթերի գործ անել, դուք եք ձեր հարևանուին որոշում եք այդ կամ երկու քուր եք որոշում եք նմանատիպ ինչ որ գործեր անեք, ինչ որ բան է, որ գումարները կապված են ոչ աղջիկա հետ, կամ պարտք է տալիս եք, կամ դուք եք պարտ, կամ տան վարձ եք տալիս այդ աղջիկան, տնօրենն է, փոխտնօրենն է կանչում է, աշխատավարձն է բաժանում, հաշվապան է, կամ եթե դուք ունեք բիզնես, այստեղ կարող հաշվապայի հետ լրացնում եք, գրում եք, ջնջում եք, այստեղ իրար հետ ինչ որ գործեր եք անում։ Եվ առողջության վերաբերյալ բացարձակապես խնդիր ես այստեղ չեմ տեսնում, միայն եթե գտնվելու եք շատ մարկանց ներկայությամբ, ուղղակի ասում եք քթին վազելին գսեք։ Միատնի համով որ կարեն, որ են աստա։ Դե ուղղակի ուշադիր եղեք, որպեսզի չհիվանդանաք։
Մե 10-ի տեղը մեկը կար այդպես։ Միշտ վրայից հոտ էի առնում, ինձ թվում է երևի ալկոհոլ է օգտագործում, հետո հիշեցի նայեցի քթին, տեսա փայլում է այդ։ Զգացի որ չի ինչ-որ բան է կսե քթին։ Հին կանանցից էր էլի։ Այնպես որ միայն դա, որ ասենք հասարակության մեջ կարող է վարակվի, ուրիշ ոչինչ։ Եթե իմունիտետը բարձր է, էլի չեք վարակվի։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Շաբաթ եմ մաղթում։ Գնայինք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին մայիսի 19-ից 25-ը ընդհանուր ֆոնը տեսնենք։ Ծանր շաբաթ է, դժվար շաբաթ է, տեսնենք որ ոլորտում դա կարող է լինել այդ դժվարությունները, որոնք որ պետք է հաղթահարեք, ինչ որ բաներ կան, որ այս շաբաթ ձեր ուսերին են։ Նավերը ճակատագրական քայլ է կան, որոշ խեցգետիններ ամուսնանում են, նշանվում են, բաժանվում են նաև, դա էլ է ճակատագրական քայլ կամ կարմայական ինչ որ հարաբերությունների մեջ եք սկսում մտնել կամ պատասխան եք տալիս ինչ որ մի կարմայի համար, փորձություն է, որը որ այս շաբաթ կարող է գալ։ Տեսնենք որ ոլորտն է, խեցգետինների անձնական կյանքը, աշխատանքը, գումարները եւ առողջությունը։ Այստեղ ուղղակի ինձ թվում է ավելի շատ է աշխատանքը։ Նայեք, այստեղ մանր-մունր հարցեր կան։ Հնարավոր է դա է մանր-մունր ինչ որ խնդիրներ են ընտանիքում։ Դա կարող է լինել, հա, դժվարություններ կամ մանր-մունր բաներ են, որոնք որ էլի ձեր ուսերին են։ Էլի դուք պետք է անեք, էլի ձեր վրա է։ Այստեղ են ոնց որ ասում են, նաև կարող ինչ որ մարդիկ կնքվում են, կարող ավելի շատ դա է։ Կնքվում եք, որովհետև ես այստեղ շատ ինչ որ դժվար բայր չեմ տեսնում։ Եթե սա լիներ այստեղ աշխատանքի տեղ, ես կասեի, հա, այ աշխատանքը այնքան շատ է լինելու, ծանրաբեռնված եք լինել։ Եթե թեկուզ աշխատանքն էլ շատ լինի, շատ ծանրաբեռնված լինեք, փորձություններ լինի ընտանիքում, մանր-մունր խնդիրներ լինեն։ Միևնույնն է, հա, դուք կարողանում եք հաղթահարել։ Աշխատանքը հստակ կկարողանաք հաղթահարել, եթե գումարային խնդիրներ կար, եւս կկարողանաք հաղթահարել։ Բացարձակ, այստեղ կարող է ուղակի վիրահատություն է նաեւ։ Վիրահատությունը, որ դժվար է, եւս հիանալի կլինի։ Եթե պետք է վիրահատություն կատարեք, դեռևս կարող եք կատարել դժվար վիրահատություններ, որովհետեւ լուսինը դեռևս նվազում է, այնպես որ կկարողանաք հանգիստ անել։ Եվ ընտանիքում մանր-մունր հարցեր կարող են առաջանալ, մանր-մունր խնդիրներ, որոնք որ պետք է լուծեք։ Նաև մանրուքների հետևից շատ մի ինգեք ընտանիքում, որովհետև կամ հարաբերությունների մեջ, որովհետև դա ընդհանրապես բերում է վեճ։ Դա չի բերում ավելի հանգիստ կյանք, բերում է վեճ։ Դրա համար դա կարող է հենց կարող է մանր-մունր խնդիրներ, որ իրոք ձեր ուսերին է։ Դուք պետք է անեք եւ անդադ խոսում եք այդ մասին, ինչի ես պետք է անեմ, բոլորի վրա բաժանեք եւ բոլորդ էլ արեք, ինչի պետք է միայն ես անեմ դա։ Այնպես որ ավելի շատ մանր-մունր բաներ են, որ ուզենաք կկարողանաք հաղթահարել, ինչ որ մի բաներ չկան։ Ուղղակի ես միշտ խորհուրդ եմ տալիս, որ հարաբերությունները մի մանրուքների հետևից ընկեք, որովհետև դա ինքնին արդեն խնդիր է ստեղծում։ Եթե բառերից են կարճում, վայ դու սենց հայցիր, վայ դու ինչի ձեռդ բարձրացեցիր, ուրեմն այնտեղ մեկին ասեցիր հաջող, ուրեմն սա, այդ մանրուքները ամբողջությամբ բերում են տունը վեճ, կռիվ, ինչը որ ինձ թվում է բոլորի համար է տհաճ։ Եթե ուզում եք տունը անընդհատ պատերազմ լինի եւ ամուսինը տանից փախնի, արեք։ Աշխատանքի վերաբերյալ այստեղ հաջողություն, հաջողակ գործարք, հաջողակ բիզնես, եթե ունեք այն առաջ կգնա, թեկուզ ուսման մեջ, հա, ես աշխատանքը արդեն կմիացնեմ որոշ չափով ուսման, թեկուզ ուսման մեջ եւս հաջողություն, քննությունները շատ լավ կհանձնեք, ինչ անեք հաջողություն, հա, ես դա։ Նաեւ կարող եք նոր բիզնես որոշել բացել, բիզնեսը ինչ որ նոր բան կարող եք որոշել վաճառել, դա եւս հաջողություն ձեզ բերի։ Աշխատանքի եք փնտրում, աշխատանք կարող եք գտնել այս շաբաթվա ընթացքում։ Ինչ անեք, թեկուզ աշխատանքի վայրում կարող նոր բան են ձեզ առաջադրանք են տալիս, որ դուք չեք կարել երբեք,
Եվ այս շաբաթ հիանալի այն կանեք, կկարողանաք գլուխ անել, դուք եք զարմանում, որ վայ, ես ինչ-որ բաներ արեցի։ Համենայն դեպս, սա միայն հաջողություն է, սա ինչ-որ ոչ մի խնդիր չկա, հա, սրա մեջ, բացարձակ։ Իսկ գումարի հետ կապված ձեր գումարները քիչ ավելանում է, քիչ բարձրանում է, քիչ նաև կարող են աշխատավարձերը բարձրացնել, ոնց որ նաև կամ շատ աշխատանք կունենաք, ըստ դրա շատ գումարներ կարող եք վաստակել։ Այնպիսի աշխատանք կարող եք գտնել ձեզ համար, որը բարձր կվարձատրվի։ Դուք ինքներդ կարող եք նաև ձեր ապրանքի, եթե ապրանք եք վաճառում, ապա այդ ապրանքի արժեքները բարձրացնել, ավելի թանկ վաճառել, քան մինչ այդ էիք վաճառում։ Դե սրանով էլ ինքը ընդհանրապես շատ լավ բան է, բայց ուղղակի մարդը պետք է շատ աշխատի գումար վաստակելու համար։ Դա է։ Դրա համար կարող է սա լինել մի փոքր, հա, ինչ-որ դժվարություն, բայց այսպես թե այնպես ինքը կարող է ոնց որ պատրվում եք մեջտեղից գումարի համար, որ գումար վաստակեք, եւ դրա համար էլ ինստինկտյան արդեն շատ եք աշխատում, բնականաբար, որ ավելի շատ գումար ունենաք։ Եվ առողջության վերաբերյալ բացարձակ այստեղ խնդիր չկա։ Բացարձակ թեկուզ եթե ինչ-որ մեկին իրոք պետք է վիրահատություն արվի, հա, որ այստեղ ծանրը միևնույնն է դա եւս հիանալի կանցնի ձեզ մոտ։ Բացարձակապես առանց որևիցե խնդիրների։ Ընդհանրապես անգամ մտքի ծայրով մի մտածեք։ Հիանալի շաբաթ է, հիանալի, ուղղակի ես չգիտեմ թե ինչն է սա։ Սա իրոք ինչ-որ մեկի համար երևի ճակատագրական ինչ-որ մի քայլ է։ Իրոք ճակատագրական քայլ եք անելու այս շաբաթ, բայց դե համենայն դեպս լավն է, այստեղ եթե ինչ-որ լարված քարտել լիներ, դա ուրիշ հարց էր, կարող է միայն անձնական հարաբերություններ, չնչին փորձություններ, հա, այդ մանրուքները լինի, ուրիշ ոչինչ, այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում, գնայինք առույցներին։ Ինչ է սպասվում առուսներին մայիսի 19-ից մինչև 25-ը ընդհանուր ֆոնը։ Սիրտ, սեր, միայն սեր, ուրախություն, սիրահարվածություն, շատ ոնց որ ժամանակ կանցկացնեք, կվատնեք ձեր սիրելիների հետ, նաև կանեք ձեր սիրած աշխատանքը, այն որ նաև ինչ-որ մի բան կարող եք փոխել ձեզ վրա, որ էլի ձեզ այդպես ուրախացնի, մարդը ոնց որ սիրտն է, էլի, հա, տենց թրթռում։ Տեսնենք, որ ոլորտը դա կարող է լինել։ Տեսնենք։ Առուսների անձնական կյանքը, աշխատանքը, ֆինանսները եւ առողջությունը։ Ահա, այստեղ մի փոքր լարվածությունը աշխատանքում է, բայց ինձ թվում է սիրո միջոցով, այդ ձեր այդ ինչ-որ մի լավ բնավորության միջոցով դուք կարողանաք աշխատանքում նաև թեկուզ հարթել, եթե ինչ-որ խնդիրներ կառաջանա թեկուզ աշխատողների միջև, հա, կկարողանաք այդ փափուկ ձևով այդ հարցերին լուծում տալ, ոչ թե լարվածություն ստեղծեք ընդհանուր առմամբ։ Գումարները ընտանիքում, սա գումար կարող եք ստանալ ընդհանուր, ընտանիքում գումար մտնի, նաև կարող եք գումար ծախսել, սա կարող է լինել հարսանիքի վրա գումար ծախսել, նշանադրության վրա, նաև ընտանիքում մեծ ինչ-որ իր գնեք ձեզ համար, նաև հարաբերությունները այստեղ մի փոքր ուշադիր եղեք, որովհետև կարող են նաև հիմնված լինել գումարի վրա, հա, այսպես ոչ թե սիրո վրա, եւս ուշադիր եղեք, կախված է օրինակ ձեր դրությունից, եթե չէ, ուրեմն նման բան չկա։ Եթե մարդիկ տարիներով ամուսնացած են, ինչ է այստեղ, կարող է զգում եք, որ անընդհատ ձեր կինը օրինակ գումար է ուզում ձեզանից, կամ ձեր ամուսինը անընդհատ գումար է ուզում ձեզանից, ինքը չի աշխատում եւ դուք պետք է իրեն ապահովեք։ Եվ այստեղ դե կամ ընտանիքի տան համար մեծ իրեր եք գնում, կամ օրինակ վճար եք կատարում որևիցե հա ձեր երեխաների ուսման համար,
Եվ այլն, ինչ որ մի ծախսեր են կամ գալիս է ավելի շատ։ Ընտանիքով կարող եք որոշել ոչ մի գործ անել, որն էլ որ ձեզ եկամուտներ կբերի բավականին շատ։ Նաև կարող է ընտանիքում ովքեր որ չէին աշխատում, իրենք սկսեն աշխատել եւ հավասար արդեն գումար մտնի տուն, բոլորով արդեն գումար աշխատեն, հա, եւ բերեն տուն։ Սա նաեւ քանի որ ձուկը ինքը ազատ կենթանի է, ինքը ազատ եւ այստեղ ազատ հարաբերություններ նաեւ կարող են լինել ոմանց համար։ Հարաբերություններում ճնշում չկա կամ ինչ-որ մեկ հետ կարող ծանոթանալ, ում հետ ուղղակի ազատ հարաբերությունների մեջ կմտնեք առանց ոչ թե կապանքների, ոչ ձեզ ինչ որ պարտադրեն, ոչ դուք կարող եք պարտադրել դիմացինին։ Նաև աշխատանքի հետ կապված այստեղ մի փոքր լարվածություն է կամ աշխատանքում, կամ հա աշխատանքը կարող է լինել լարված, կամ նաև աշխատանքի վայրում կարող է լարվածություն ստեղծվել։ Կամ դժվարանում եք ինչ որ մի բան անել։ Ինչ որ անհասկանալի պահեր կարող են լինել աշխատանքի հետ, ինչ որ մի բան կարող եք չհասկանալ ճիշտ, ինչ պետք է անեք։ Նաև դե վեճեր կարող են լինել, այստեղ կարող է լինել տնօրենի հետ վեճ, կարող է լինել աշխատակիցների հետ վեճ, այնպես որ դրա համար եմ ասում, այստեղ սիրով կարող եք ամեն ինչը հարթել եւ որ չչարանալ եւ ոնց որ սերը կհաղթի, հա, բարին կհաղթի այս պարագայում, եթե ոչ թե խնդիրներ են տեղ առաջանան։ Սա նաև ժամանակավոր դժվարություններ են, որոնք որ դուք պետք է հաղթահարեք։ Կամ կանգ է ինչ որ մի բանի, կամ ինչ որ մի բան դեռևս ոնց որ հետաձգվում է, ինչ որ մի բան դեռևս չկա, եթե օրինակ սեփական բիզնես ունեք, ապա ինչ որ բաներ են դեռ չեն գալիս, դեռ սպասում եք որ գան, որպեսզի կարողանաք ինչ որ գործեր անեք, հա, որտեվ հետաձգվում է կանգնած վիճակի ինչ որ բաներ։ Բայց դա ժամանակավոր է, որովհետև այստեղ արև կա։ Եվ այդ ամեն ինչը, եթե դուք այս ամեն ինչին ուրիշ ձև նայեք եւ այդպես չբորբոքվեք, հա, թեկուզ վեճը, թեկուզ եթե խնդիր է չբորբոքվեք, այլ այստեղ սիրով ամեն ինչ անեք։ Շատ արագ ամպերը ցվրվում են եւ գալիս է արևը եւ միանգամից ամեն ինչ ձեր մոտ կկարգավորվի, այնպես որ այդ լարված են, որ այդ բորբոքված մասը որ անցնի, անմիջապես ամեն ինչը կուղվի ձեզ մոտ եւ առանց որևիցե խնդիրների, իհարկե։ Նաեւ սա կարող է լինել աշխատավարձի ձգձգում, աշխատավարձի ուշացում եւս ոմանց մոտ։ Եվ եւս այստեղ սիրով ամեն ինչ կհարթեք, դե կասեք դե ոչինչ, եթե մեկ օր ուշանալու, հա ոչինչ, մեկ օր կսպասեմ օրինակ։ Դե կողը նաև արդեն մոտավորապես 19-ից 25-ն է եւ դեռ աշխատավարձ չեք ստացել, դա եւս արդեն մարդուն են լարվածություն է բնականաբար։ Եվ սա մարդը ոնց որ տրիվոգի մեջ լինի, ոնց են դա ասում, ինչ որ մի բան է կարող է գնում աշխատանքի շատ հրատապ պետք եւ անընդհատ այս այն կողմ եք գնում աշխատանքը փնտրելու համար եւ այդ լարվածությունը կա եւ այդ ներսում այդ վախը ու այդ պահը կամ նոր աշխատանքի եք ընդունվելու եւ այս շփաթ այդպես այդ հաստատ կկարողանամ լավ անել, հաստատ մոտս լավ կստացվի, հա, նաեւ կարող է որովհետեւ նման հարցեր լինեն։ Եվ շատ կասկածելի գործերներ եւս դա ուշադիր եղեք։ Գումարային առումով հաջողություն, միայն հաջողություն, հաջողակ ֆինանսական որևիցե գործարքներ, գումարներ կստանաք, նոր դռներ կարող են բացվել, նոր եկամտի աղբյուրներ կարող եք ունենալ, եւս մեկ տեղից էլ էլի ինչ որ կարողանաք գումար վաստակել, այնպես որ գումարային առումով բացարձակապես խնդիր չկա, միայն աշխատանքը չգիտեմ ինչու լարվում եք, կարող է իրոք առաջին օրն է շաբաթ եւ դրա համար կա լարվածություն կամ իրոք աշխատանքի վայրում դա ընդհանրապես առուսների մոտ տենց է, չէ, առուսները մի քիչ իրանց ուրիշ ձև են պահում եւ լարվածություն է ստեղծում։ Լարվածություն կարող է լինել եւ առուսները անգամ չեն կարողանում իրենց կառավարեն, իրենք գուլավե գորգռում են աշխատանքի վայրում։ Այնպես որ կարող գորգռալ եւ դա լինի, այդ ավելի հա բորբոքվեք, դրա համար։ Քանի անգամ շեշտեցի, որ սրտով ամեն ինչը սրտով բարիությամբ կկարողանաք ամեն հարցին լուծում տալ։
Դե ֆինանսական առումով է թե ոչ մի ինչ-որ խնդիր չունեք, բացարձակապես, եթե ինչ-որ նոր բան եք ուզում ստեղծեք, նոր գործունեություն, նոր հոբիները սարքեք, բիզնես, որ գումար աշխատեք դրանով, ապա եւս կունենաք այդ հնարավորությունը, դռներ են բացվում, դուք կարող եք անել կամ կարող եք փակել դուռը որևիցե մի եկամտի աղբյուրի, այլևս դրանով չզբաղվել, որովհետև դա ձեզ այդքան էլ եկամուտ չէր բերում, այն գործերը մնում էր, որ ավելի շատ կարող եք գումար վաստակել, այդ մեկը փակում եք ուղղակի։ Իսկ առողջության վերաբերյալ այստեղ միայն քնի հետ է կապված, կամ դժվարանում եք քնել, անքնությունը կամ էմոցիոնալ վիճակը ձեր թույլ չի տալիս, հա ստրես է առաջանում ձեզ մոտ եւ կարող դժվարանալ քնել։ Միայն դա է, որ այստեղ դեպրեսիա, ստրես, դա էլ կարող է գալիս է աշխատանքի, բնականաբար որ աշխատանքի վայրում ինչ-որ մի բան այնպես չէ, ամեն ինչը գալիս եք տուն արդեն հոգնած ինստինկտյան։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք կույսերի։ Ինչ է սպասվում կույսերին մայիսի 19-ից 25-ը։ Ընդհանուր ֆոնը։ Տուն։ Տան հետ կապված հարցեր, ընտանիքի անդամների հետ կապված հարցեր, ընտանեկան հարցեր, տեղափոխություն է, կարող է վերանորոգում եք սկսել, ընտանիքի անդամներն են մեծանում, հղիություն, ծննդաբերություն, այստեղ կարող է դամար երեխայի համար հատկացնում եք սենյակ, տուն եք գնում նայում ամբողջ շաբաթվա ընթացքում, կարող եք փոխել տունը, հյուր կարող եք ունենալ, որ այս շաբաթ կմնա ձեր տանը, հետո նոր կգնա, անձնական կյանքը, կույսերի, դրա համար է ցույց տալիս, ոնց որ կայունանում է ընտանեկան ինչ-որ իրավիճակ, աշխատանքը, ֆինանսները եւ առողջությունը։ Այստեղ երկուսն էլ այդքան էլ լավը չեն, կույսեր։ Ինչ որ պահեր կան, օրինակ, այստեղ տան համար, տան հետ կապված կամ հարաբերությունները, ընտանեկան կայունանում են։ Ոմանք կարող է որոշել են, որ արդեն վերջ, իրար հետ պետք է ապրեն, իրար հետ պետք է ընտանիք կազմեն, կայունացնեն, ավելի հստակեցնեն իրենց հարաբերությունները։ Ոմանք խնդիրներ ունեն, հիմա արդեն կարգավորվում է նաև ընտանիքը, ամբողջ ընտանեկան այդ process, ինչ որ կողակար, դա էր, ինչ որ լարվածություն կար, ինչ որ բան կար, հիմա արդեն հանգստանում է ամբողջ ընտանիքը, ինչ որ մի բան կարող է տեղ ունենալ, որը բոլորիդ համախմբի, բոլորիդ մոտ արդեն ամեն ինչ նորմալանա։ Իսկ աշխատանքի մեջ այստեղ ոմանք պետք է լինեն իմաստուն, որպեսզի կարողանան ինչ-որ բաներ հաղթահարել, բայց ոմանց մոտ սա օձեր են, սա խաբեբաներ են, ոմանք ձեզ կարող են խաբել աշխատանքի հետ կապված, նաև դա կարող է լինել կին, որովհետև սովորաբար դե կին է լինում այս քարտը, խաբեն, ասեն աշխատանք կա, բայց չտան աշխատանք, նաև սա ինտրիգներ են աշխատանքի վայրում, սա նաև մեկը մյուսին ոնց որ կոնկուրենտ լինեն, ինչ որ պահեր կան, ես ավելի լավ կանեմ, քան դու, մրցակցության մեջ եք դիմացինի հետ, նաև դժվար հարաբերություններ, դժվար ինչ որ պահեր աշխատակիցների հետ, հա, դժվար եք շփվում, կամ իրենք հա այդպես օց են եւ իրենց հետ անհնարին է շփվել։ Նաև տնօրենը չի բացառվում, տնօրենը եւս կարող է իր վարքագիծ այդքան էլ լավը չէ, իրան դրել է, չգիտեմ ում տեղը, մնացածը բոլորը իր ռաբերն են, բացարձակ չեմ սիրում նման մարդկանց, ընդհանրապես տանել չեմ կարողանում, իրենց թվում է թե այս ամբողջ աշխարհն իրենցն է, եթե իրենք ինչ որ մի բան են ստեղծել այս կյանքում, ամենավատ բանն է դա։ Նաև գումարի հետ կապված, այսը արդեն հստակ լուրջ վերաբերվեք գումարին, որովհետև այստեղ ոմանք կարող է նաև խաղան, մի քիչ ավելի շատ գումար վաստակելու համար, կարող է տան գումար խաղակ, օրինակ կրվեք,
Նաև այստեղ մեկ ակնթարթ գումար կորցնեք, շատ ուշադիր եղեք այդ առումով, որովհետև սա խաղ է, մարդը լուրջ չի վերաբերվում այդ process-ին, բայց նաև չի բացառվում, որ մեկ ակնթարթ ժառանգություն եք ստանում, մեկ ակնթարթ ինչ-որ մի բան է, որ զարմանում եք, վայ, այսքան գումար եկավ, նաև հայ երկուսն էլ այստեղ կա, որովհետև զառը գցելուց ոչ մեկ չգիտի այնտեղ կհաղթի ինքը թե չէ։ Դե համար մեկ ակնթարթ եւ չգիտես ինչ է սպասվում քեզ։ Եվ լուրջ պետք է վերաբերվել գումարներին, չմտածել, որ հա դե աշխատանքը կա, հա դե հիմա այս ծախսեմ մեկը այս այլի աշխատանք վարձը կգա, կամ այլ պետք է ավելի ուրիշ ձև սկսել վերաբերվել ֆինանսներին։ Դե հստակ խաղ է, հստակ լրջություն չի գումարային առումով, կամ որ մարդը ասում են կոմաչու ձախ անիմաստ ծախսում է, բայց բացարձակ պետք չի իրան դա, որովհետև գիտի էլի է գումար գալու։ Դա համար հա ավելի լավ է այստեղ, միգուցե այստեղ տուն ընկել է, որ դուք տան համար գումար հավաքեք, տան իրերի համար գումար հավաքեք, եւ հենց չի բացառում, որ իրոք մարդիկ կան, որ տան գումարը տանում են, խաղում են, եւ հետո որ կարողանան ավելի լավ տուն գնել եւ այդ ի վերջո մնում են նաեւ առանց տուն։ Պահա դա, որ չարը մտնում է մարդու մեջ եւ մարդը չի կարողանում իրեն կառավարել։ Ուղղակի յուրաքանչյուր պարագայում լավ երկար է պետք մտածել այս շաբաթ, նոր գնումներ կատարել, հատկապես մեծ գնումներ, որովհետև ուղղակի դա հա դե կա գումար, մեկը կտամ կգնեմ, խնդիր չի սա։ Այդպես պետք չի մտածել այս շաբաթ։ Առողջության վերաբերյալ այստեղ ոմանք կզգան, որ արդեն իրենց տարիքն է, եւ որ արդեն այդ տարիքում են գտնվում, արդեն տեսքը երևում է, որ իրենք արդեն մեծ են։ Նաեւ ինչ որ եթե որևիցե խնդիրներ կան առողջության հետ կապված, ապա անպայման գնացեք բժշկի, մի հետաձգեք։ Եթե ինչ որ մի թեթև պահեր կան, ապա անպայման գնացեք բժշկի։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք կշարքներին։ Ինչ է սպասվում կշարքներին մայիսի 19-ից 25-ը։ Ընդհանուր ֆոնը տեսնենք։ Ոմանք առողջությամբ կզբաղվեն, ոմանք ամբողջ շաբաթը կգնան մազաբացում անելու, հետո կգնան ներկելու, հետո սա, կարող նման բաներ անեք, ոմանք ավիրատություններ, ոմանք հղիություն է սա, ծննդաբերություն է, շաբաթվա մեջ կարող այդպես խառնվել իրար, ընտանիքում ոչը մեկը կարող ավելանալ, կամ քույր եղբայր իրենց մոտ են հղիությունները եւ բացի դա էլ կարող լինել եթե միայնակ են արդեն ինչ որ մեկ ունեն եւ ծանոթանում եք, պատրաստվում եք ծանոթանալու։ Ընտանիք է սա, ընտանիք, առողջություն, գեղեցկություն եւ նաեւ ինչ որ մի բան, որը որ ավելի խորանա, ավելի դե տեսնենք որ ոլորտ է, կարող է խորանալ, ավելի արմատներ տալ, բիզնեսն է, աշխատանքն է, ընտանիքն է, տեսնենք։ Կշարքների անձնական կյանքը, աշխատանք, ֆինանսներ եւ առողջություն։ Այստեղ վիրահատություն կա կարծես, թե առողջությանը ոչ մի բան այնտեղ չեք դնում։ Կուսերի նման էլի խաղ է ընկել ձեզ մոտ ֆինանսների հետ կապված։ Եվ իհարկե Եվ հարաբերություններում այստեղ ավելի շատ կցանկանաք շփվել ինչ-որ մեկի հետ, կարող է նոր ծանոթություն է եւ նամակագրական կապի մեջ եք դեռևս իրար հետ գտնվում, նաեւ տեղեկություն կստանաք ձեր սիրելիից, միգուցե գալիս է, միգուցե տեղեկություն չունեք, ինչ-որ մի ձևով իրենից, նաեւ սիրո խոստովանություն կարող է լինել, ինչ-որ անակնկալ բացիկ կարող եք ստանալ, սա նաև կարող է զաքսավորում է, ինչ-որ բաներ եք ստորագրում,
որովհետեւ պայմանագիր եք կնքում, նաև ոնց որ ուզում եք նոր եք դիմում զաքսավորման համար, սա նաև կարող է լավ լուր լինել, բացի դա էլ կարող է եկեղեցում եք անգամ տալիս հայտարարություն են ասում, որպեսզի ամուսնանաք այդպես։ Նաև դա կարող է լինել։ Իսկ նոր ծանոթությունների համար սա ուղղակի ավելի շատ իրար հետ կխոսեք, ավելի շատ իրար հետ կշփվեք։ Աշխատանքի վայրում, ոմանք աշխատանքի վայրը կարող են մաքրել, հավաքել, ոմանք նաև աշխատանքի վայրը կարող են Կամ եթե տանն եք աշխատում, տան մեջ եք անում ձեր գործերը, այնտեղ կարող եք մաքրել, հավաքել, բայց նաև սա վեճ է։ Վեճը իրար չհասկանալն է, լարվածություն աշխատանքի վայրում կամ հենց աշխատանքում, դժվարություն, դժվար պահեր կան աշխատանքում, ճնշվածությունը նաև, սա մեկը մյուսի մասին սահմաններից դուրս նաև արտահայտություն կարող է լինել, և տնօրենի հետ վեճ, դա ևս չի բացառվում, այնպես որ փոքր այստեղ ուշադիր եղեք այդ առումով, ովքեր որ չեն ուզում իրենց աշխատանքը կորցնել, որովհետև կարող է բորբոքվել, և այստեղ քանի կարող դուք մտածում եք, որ արդեն ամեն ինչ ամուր է, ամեն ինչը մխրճված է, որ ասում է, արդեն աշխատանքում ամեն ինչ նորմալ է, բայց սա ուշադիր եղեք այստեղ։ Եվ գումարները այստեղ, ոնց որ մարդը ևս իմանա, որ գումարներ կա, ևս իմանա, որ ամեն ինչը նորմալ է, և սկսի ավելի շատ ծախսել, ավելի անիմաստ բաների վրա, որ միևնույնն է այս այլի գումար կգա, ոչինչ, որ այսքան գումար ծախսեմ և այլն, խաղ, ոչ լուրջ վերաբերմունք ֆինանսական առումով և գումարներին նույնպես ոմանք կարող են իրոք ձգել, որպեսզի գնալ խաղալ, ոմանք այստեղ ինչ-որ մի ակնթարթ որևիցե մի բան տեղի ունենա, դա կարող է գումարի կորուստ է, կարող է գումար է գալիս, այստեղ կարող է իրոք ինչ-որ մեկը ձեզ ժառանգություն է թողնում, նաև կարող է առողջության համար գումար է հարկավոր և մարդ ուղղակի ուզում է կրկնապատկել գումարը մեկ խաղով, բայց ավելի վատ լինի։ Ընդհանրապես մեկ ակնթարթ ոչ ոք չի կարող ասել լավ կլինի, թե վատ գումարային առումով։ Մեկ ակնթարթում մարդը գումար կորցնի, մեկ ակնթարթում գումար, այնպես մի քիչ ինչ-որ չգիտեմ, երկնքից գումար իջնի։ Առողջության վերաբերյալ այստեղ ոմանք իրոք վիրահատության պետք է գնան, կամ ձերն է, կամ ընտանիքի ինչ-որ անդամի։ Նաև դա ուշադիր եղեք մեքենա վարելուց անպայման, եթե խնդիրներ կան, եթե մեքենան պետք է անպայման ուշադրություն դարձնեք, ոնց է գնում նոր հետո նստեք ղեկին և այլն։ Եվ սուր գործիքների հետ, եթե գործ եք անում, ևս շատ ուշադիր եղեք, որպեսզի ձեզ անընդհատ չվնասեք։ Այսքանը ձեզ համար շատ ունեք պահեր, որոնք որ ձեզ զգուշացումներ էր տա։ Ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք կարիճներին։ Կարիճներին սեր թռավ։ Գուցե սեր էի այդ գալու։ Ինչ է սպասվում կարիճներին մայիսի 19-ից 25 ընդհանուր ֆոնը։ Շաբաթը խաբեություններով լի է, խաբեբաներ, սուտխոսաններ, շուստրի-մուստրի մարդիկ, այնպես որ մի քիչ ուշադիր եղեք, որովհետև ամեն հարցում կարող են լինել խորամանկություններ, խաբեություններ, կամ դուք կարող եք լինել այս շաբաթ այդ մարդը։ Տեսնենք ինչ կա։ Անձնական կյանքը կարիճների, աշխատանքը, ֆինանսները և առողջությունը։
Դե ուղղակի կարող են խաբեություններ լինել, ուրիշ ոչինչ։ Այստեղ ֆինանսական գործարքներ կնքելուց, աշխատանքի հետ կապված կող աշխատավարձն են անընդհատ խաբում այսօր վաղը, դե համար մի փոքր այդ հարցում պետք է ուշադիր լինեք։ Դե ամեն ինչ որ ձեզ կասեն համենայն դեպս այս շաբաթ, փորձեք ամեն անկյունից վերլուծել, ինչն է իրենց համար լավ, ինչն է ձեզ համար լավ, հետո նոր արեք։ Եվ իհարկե, անձնական հարաբերություններում այստեղ ոմանց համար գաղտնի սիրային հարաբերություններ են, ոմանք գաղտնի ձեր ներսում սեր գոյություն ունի, ինչ որ մեկին եք համակրում եւ ոչ ոքին չեք ասում այդ մասին, գաղտնի կապ ինչ որ մեկի հետ, նաեւ գաղտնի ոչ գործողություն, կարող է անակնկալ եք կազմակերպում ընտանիքի անդամների համար, ինչ որ մի բան կարող է բացահայտվել կամ տան հետ կապված, ընտանիքի անդամների հետ կապված, ոմանց համար սա սիրո խոստովանություն է, իրենց սիրտը կբացեն ձեր առջև, եթե մինչև այդ չգիտեիք, որ ձեր հանդեպ զգացմունքներ ունի, կարող է նաև ասել այդ մասին։ Եվ ոմանց համար սա կամ ժառանգություն են գրում, կամ ժառանգություն եք ստանում, ոմանց համար սա զաքսավորում է, օրինականացնում եք արդեն ձեր հարաբերությունները, ինչ որ մի բան դուք ինքներդ չեք ասում ընտանիքի անդամներին կամ ձեր ծնողներին, դե կապված է թե դուք հիմա այս բանին ամուսնացած եք թե ոչ, ինչ որ մի բան կարող է ասում եք, բայց մնացածը թաքուն եք պահում, ոչ լիարժեք, ոչ բոլորն եք կիսվում, ինչ որ մի բան ձեր ներսում կարող է պահում եք նաև։ Սա նաև այնպիսի հարաբերություն են, որ դուք ինչ-որ բան եք սովորում, մեկը մյուսին է սովորացնում ինչ-որ մի բան, ինչ-որ մի հարց, թեկուզ, ինչպես ինչ անել, կարող է սկեսուր կատուն է և նա ձեզ սովորեցնում է ամեն մանրուք այս շաբաթվա ընթացքում։ Եվ աշխատանքի հետ կապված, այստեղ ոմանք գումար կստանան, աշխատավարձ կամ աշխատավարձը այստեղ խաբում են, նաև ուշադիր եղեք, որպեսզի ինչ-որ մի պատվեր կատարած չլինեք եւ գումարը անընդհատ այսօր կողմ անեն, այսօր կտամ, վաղը կտամ, փորձեք թեկուզ կեսը վերցնել, հետո կեսնել արդեն աշխատանքի անելուց հետո։ Սա նաև աշխատանք է հանուն գումարի։ Դա ձեր սիրած աշխատանքը չի, դուք չեք տարվել այդ աշխատանքով։ Ուղղակի աշխատանք է, որ այդտեղ գումար վաստակեք, ուրիշ ոչինչ կարող դուք եք այդպես խորամանկություն անում եւ քանի դեռ այդ աշխատանքը ձեզ հարկավոր է գումար վաստակելու համար, դուք այդպես խորամանկորեն եք վերաբերվում այդ աշխատանքին, որպեսզի չկորցնեք այն։ Բայց չեք սիրում, նաեւ կարելի այդպես ասել, ինչ որ միայն գումարներն են այդտեղ։ Նաև այդ աշխատանքը, որ անում եք, դա ձեզ ֆինանսական ստաբիլ եկամուտ է բերում, կայուն եկամուտ, մշտապես այդ աշխատանքով գումար կարող եք վաստակել, կամ այս շաբաթ կարող եք գտնեք նման աշխատանք, որը որ ձեզ համար դա կլինի կայուն եկամտի աղբյուր։ Դե ինչ որ գումար կստանաք այս շաբաթ, նաև կարող է աշխատանքային որևիցե եւ գումարային իհարկե, հաջողակ այստեղ պայմանագիր կնքեք, ոնց որ թե սա երկուսը միասին է ավելի շատ, պայմանագիր, ստորագրություններ եւ այլն։ Միայն էլի պետք է զգուշացնեմ խաբեությունից, որովհետեւ ընդհանուր ֆոնը դա է եւ ես չեմ կարող դա անտեսել։ Ուղղակի հենց այնպես դա չէր կարող ընկնել։ Կամ դուք պետք է այդպես խորամանկ լինեք, որպեսզի կնքեք այդ պայմանագիրը, որի մեջ բավականին գումարներ կա, գումար են ներդնում, կամ դուք պետք է ներդնեք, եւ շատ կարեւոր է ձեզ համար, որպեսզի այդտեղ ստորագրեք, դա էլ ձեզ հետագա աշխատանք է նաեւ ապահովում, կամ մեծ պատվեր է օրինակ, կամ իրանք մի քիչ այստեղ ուշադիր եղեք, կամ այդպես խորամանկորեն իջացնում են գները, կամ ինչ որ մի բան է այստեղ։ Ուշադիր եղեք։ Ոմանք նաև կարող է գումար են վաստակում, որևիցե քննություններ գրելով, այդպես դիպլոմի պաշտպանության հետ կապված հարցերում կարող են նմանատիպ որևիցե գործեր անեք եւ այդպես գումար վաստակեք։ Դա էլ է խորամանկություն, որովհետեւ դա ընդհանրապես օրենքով չի եւ ընդհանրապես դա օրենքով չի։ Նաեւ
Գումարային հենց պայմանագիր է ստեղ, ինչպես որ ինքը ոնց որ հակառակ լինի, նա գումարի հետ է կապված, նա աշխատանքի։ Այնպես որ երկուսը ֆիքսված է, երկուսը միասին է այստեղ։ Ինչ որ մի բան կարող եք կնքել, ինչ որ մի բան կարող եք անել։ Կամ ցուցակ եք կազմում, որպեսզի գնաք առևտուր անեք։ Ձեր աշխատանքի հետ կապված, ձեր բիզնեսի հետ կապված։ Ինչ որ մի բան եք ուզում կարող բացել եւ ձեզ հստակ հաշվարկներ են պետք, գրանցում եք, որը որքան գումար արժի, որպեսզի անեք։ Այն նաեւ կարող փաստաթուղթ եք ստանում, որտեղ որ մեջը գրած է գումար։ Կամ դուք պետք է վճարեք, կամ ձեզ են վճարում։ Եվ իհարկե առողջության վերաբերյալ այստեղ արդեն մարդը երևում է իր տարիքը, մարդը արդեն զգում է, որ ինքը այդ տարիքում է գտնվում, որ նայում եք հայլու մեջ, արդեն այս շփոթ կզգաք, որ այո, արդեն այդ տարիքում եք գտնվում, արդեն մեծացել եք։ Եվ նաև սա եթե ոչ մի տեղը գցավ անպայման գնացեք, ինչ որ մի թեկուզ մի փոքր հնչյուններ է տալիս, ապա անպայման գնացեք բժշկի աչքաթող մի արեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ շաբաթ եմ մաղթում։ Գնայինք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին մայիսի 19-ից 25-ը, ընդհանուր ֆոնը շաբաթվա։ Բավականին առույգ կլինեք, լավ նորություններ կլսեք, հյուրեր անընդհատ կընդունեք, կճանապարհեք, դուք կգնաք, կգաք, ինչ բաներ կպատվիրեք, կբերեն, կտան, նաև կփորձեն այս շաբաթ անընդհատ ձեզ հետ ծանոթանալ, կամ դե կարող մի անգամ է, բայց ամենայն դեպս է կարող փորձեն ծանոթանալ, կամ դուք փորձեք ծանոթանալ ինչ որ մեկի հետ։ Ճանապարհներին անընդհատ կլինեք, առույգ այսօրենքու կո աշխատանքի հետ է կապված։ Աղեղնավորների անձնական կյանքը, աշխատանքը, ֆինանսները եւ առողջությունը։ Մեկը մյուսից հիանալի քարտեր են ընկել, այնպես որ հիանալի շաբաթ է ձեզ համար։ Այստեղ նաեւ ոմանք կարող է հարսանիք են անում, չնայած չէ, կողը պատրաստվում եք ուղղակի։ Վերջնական ամեն ինչ արդեն արել դրել եք։ Այլևս ոչինչ չկա անելու։ Նաեւ հարաբերությունները բարձրանում են մեկ այլ էտապ, գնում են դեպի վեր, արդեն այն թռիվռի կյանքը թռիվռի հարաբերությունը արդեն չկա, հիմա արդեն ուրիշ կերպ է, սա։ Ուրիշ հարաբերություններ, հստակեցված ավելի։ Նաեւ ընտանիքում կարող է ոչ մեկը ավելի բարձր պաշտոն ստանա, կամ աշխատանք ստանա, որը էլի նույնց, ընտանեկան իրավիճակը կարող լավացնել այդպես։ Դե բացի պաշտոնը հենց կարող է նաև որոշում եք ինչ որ մի գործ սկսել, ինչ որ մի բիզնես սկսել եւ սա եւս դա է ասում, ու կարող ընտանիքով է եւ այդպես առաջ է գնում ձեր ֆինանսական վիճակը, ձեր բարեկեցությունը արդեն լավ սկսեք ավելի լավ ապրել, քան այս պահին։ Եվ բացի դա էլ դա նշանակում է նաև աշխատանքային служебный роман, այդպես ոմանք կարող է աշխատանքի վայրում սիրով է սկսեն կամ ունեն ձեր հարաբերությունները այս շաբաթ կարող ավելի շատ գործնական լինեն աշխատանքային դե կարող է իրոքից նոր բիզնես եք սկսում բացել եւ դեռ ոնց որ դա ինձ եք խոսում մոռացել եք սիրո մասին քնքշանքների մասին միայն գործ եւ գործ նաեւ ձեր զուգընկերոջ մոտ կա ամուսնու կնոջ ամենայն դեպս ավելի կարևոր կարող է լինել այս շաբաթ աշխատանքը կամ աշխատանք է փնտրում դրանով կարող զբաղվել ավելի քիչ հանդիպեք քիչ խոսեք կամ խնդիր կա աշխատանքի վայրում այնտեղ պետք է այդ թեմայով կարող եք խոսել կամ ավելի շատ դրվում է աշխատանքին ձեր երկրորդ կեսը քան ընտանիքին նաև սա կարող է լինել սիրավեպ որը թաքցնում եք դեռևս բոլորից ոչ ոք չգիտի դեռևս այդ սիրավեպի մասին, ոչ ոքին դեռևս չեք ասում այդ մասին։ Դե բացի դա էլ հարաբերությունները կարող են ավելի լրջանալ, ավելի ուրիշ ձև ընթանալ, ավելի լուրջ։ Կարող արդեն ծանոթանում եք ավելի իրեն ծնողների հետ,
շատ ավելի մտերիմ ընկերների հետ, որ արդեն ձեզ ներկայացնում եմ։ Սա նաև շատ ամուր հարաբերություններ են, նաև ընտանեկան հարաբերություններ են, նաև եթե դեռ շփվում եք իրար, դա ամուր հարաբերություններ են։ Դա երևի այսքան է, ինչ որ իսկ աշխատանքում ոմանք նոր աշխատանքի կարող են անցնել, նոր գործը, միգուցե երեխաների հետ է կապված, նաև նոր բիզնես ոմանք կարող են բացել, այս շաբաթ կարող է հենց նոր առաջին անգամ ընդհանրապես ձեր կյանքում գնում եք աշխատանքի, երեխայություն կարող եք դուք անել կամ աշխատանքի վայրում մի տեսական լուրջ կարող է լինել երեխական, ինչ-որ մեկը վերաբերվի այդ աշխատանքին, դա կարող է հենց ազդել ձեզ վրա, և դա ընդհանրապես կարող է տնօրենին էլ դուրս չգա, սա ոնց որ մանկամտություն է, որը որ աշխատանքի վայրում կարող է մարդը թույլ տալ, և դիմացինին դուրս չգա դա, հատկապես տնօրենին։ Եվ ինչ կարող եմ ասել։ Իսկ ֆինանսների հետ կապված առհասարակ ինչ-որ մի գաղտնիք կարող է բացահայտվել, գումարների հետ կապված, նաև կարող է պայմանագիր եք կնքում, ինչ-որ մեկի հետ, որ պետք է գումար ձեզ փոխանցի կամ սկսեք աշխատել իր հետ, այստեղ նոր ինչ-որ մի բան է, որը որ կարող եք ստեղծել ձեր աշխատանքի և դա կարող է իրոք բիզնեսի հետ կապված, գումար եք վճարում, որ ոչ բիզնեսի հետ կապված թղթեր վերցնեք, դա իհարկե ոմանք, նաև հենց աշխատանքային պայմանագիր կարող է լինել, դա ինչ-որ ժամանակով, կարող է ինչ-որ ժամանակ է, հետո նոր կավելացնեն այդ պայմանագիրը, եթե լավ աշխատեք։ Նաև ձեր գումարները կարող եք մի հատ անալիզ անեք, մի հատ վերցնեք կոնտրոլի տակ, որ թե ինչքան պետք է ծախսեք, ինչ պետք է անեք։ Սա նաև ուսում է, ուսում ֆինանսական առումով, կամ կարող է թեմայով եք սկսում սովորել կամ որոշում եք ձեր գործերը տալ այնտեղ, որպեսզի սովորեք այդ ֆինանսական թեմայով, նաև ուղղակի սովորում եք, թե ինչպես կարելի է ներդրում անել կամ թեկուզ YouTube-ից կարող եք սովորել նման բաներ։ Համենայն դեպս սա միգուցե արդեն ոնց որ գիտեք, թե ինչքան կարող եք ծախսել եւ ինչքանը հետ գցել, որպեսզի հետագայի համար պահպանեք որոշ գումարներ։ Դե ուղղակի կոնտրոլ, դա է։ Բայց այստեղ հատուկ ինչ-որ չկա, որ ասեմ գումար է պակասում, սա ուղղակի գիտեք ինչպես ծախսել այս շաբաթ, կիմանաք որն է ձեզ իրոք անհրաժեշտ, որը չէ։ Թեկուզ եթե պետք է ներդրում անեք, թեկուզ եթե պետք է բիզնես բացել, ապա դա եւս կարող գրանցել, գրել եւ նոր ըստ դրա ծախսել, հստակ այսքան սրա վրա, այսքան սրա վրա։ Ամենայն դեպս դա շատ լավ բան է։ Շատ լավ բան է, ոնց որ ես սիրում եմ այդ բառը, ոնց որ ափր-ծփր չեն ծախսում։ Ամենակարևորը, որ մարդը գիտի ինչպես ծախսի։ Եվ դե առողջության հետ կապված ոչ մի խնդիրներ այստեղ չկա։ Ոմանք կարող են գնալ ինչ-որ մի տեղ, որտեղ որ վաննաներ են ընդունում եւ այնտեղ ինչ-որ ճանապարհ գնաք բուժման նպատակով, ոմանք էլ այստեղ ինչ-որ բաներ չկա, կարող ծով է հարկավոր, որպեսզի գնաք այդ աղի կամ նման ոչ է տեղ, որտեղ որ կարող եք բուժել ձեզ։ Այնտեղ կախված է թե ինչ է, բայց հատուկ որ ասեմ սրանով ինչ-որ խնդիրներ կան, չէ, գոյություն չունի խնդիրներ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին մայիսի 19-ից 25-ը ընդհանուր ֆոնը, տեսնենք։ Ընկերներ կամ նոր ընկերներ ձեռք կբերեք կամ ընկերների հետ շատ կանցկացնեք այս շաբաթը, կարող եք մյուս ընկերոջ ծնունդն է, մյուս մեկ ընկերոջ երեխայի ծնունդն է, այդպես իրենցով եք զբաղվում կամ իրենք են ձեզանից զբաղվում կամ ընկերը կարող է հեռվից գալ եւ մնալ օրինակ այս մեկ շաբաթը ձեր տանը կամ դուք գնաք իրեն հյուր։ Այդ եղջյուրների ընտանեկան կյանքը, անձնական կյանքը
Աշխատանքը, աշխատանքի հետ է կապված փաստորեն ընկերները, ֆինանսները եւ առողջությունը։ Դե, ինչպես տեսանք, աշխատանքի հետ է կապված կարող գալիս է ձեր ընկերը ինչ-որ մի առաջարկ է անում ձեզ, որպեսզի այդ աշխատեք, որովհետև ընդհանուր ֆոնը ընկերն է, դա հենց նշանակում է ընկերոջ հետ որևիցե մի գործ, որևիցե մի աշխատանք։ Հարաբերությունները սա ինչ որ ցանկություն կունենաք, ինչ որ մեկին գրավելու, շատ ամենակարևորը։ Բացի դա էլ, սա ծանոթություն օտար երկրացու հետ։ Հեռու են հարաբերությունները, հա, դուք այստեղ եք, ձեր ամուսինը կամ ձեր զույգը մեկ այլ երկրում է ապրում, պես կարող եք ծանոթանալ, այդպես կարող եք ուղղակի այս պահին, այս շաբաթ այդպես է, հա, հեռու է ձեզանից գտնվում, գնացել է գործուման, գնացել է աշխատելու, նաև ձեր ցանկությունները կկատարվեն, նա որ ուզում եք ամուսնանալ, ամուսնության առաջարկ ձեզ անեին հենց այդպես, ինչպես որ դուք եք պատկերացնում, դա երջանկություն է, ընդհանուր երջանկություն է, բաց, թափանցիկ հարաբերություններ ձեր զույգի հետ, նաև կողոյոք ձեզ սիրող խոստովանություն են անում եւ շատ անկեղծ, որովհետեւ իր զգացմունքներն էլ է ձեր հանդեպ շատ անկեղծ, եւ ձերը կլինի եւ իրենը եւ նաեւ կզգաք դիմացինի այդ անկեղծությունը ձեր նկատմամբ։ Ռոմանտիկ հարաբերություններ, ռոմանտիկ, ճիշտ է, դա Լուսինը դեռ մեծ է, դա փոքրանում է, ամենայն դեպս պետք է մեծ է։ Դա կարող է գնալ այդպես աստղերի ներքո, ոչ է ռոմանտիկ ընթրիք, ռոմանտիկ հարաբերություններ, մեկը մյուսի հանդեպ, ինչպես դուք եք դիմացինի հանդեպ, ձեր զգացմունքները նույնպես դիմացինը իր զգացմունքները կարող է հենց ձեր ասի կամ կզգաք, որ նույնն է, ինչպես որ դուք եք, այնպես էլ ինքն է ձեզ սիրում։ Ոմանք կարող են հանդիպել իրենց երկրորդ կեսի հետ, ովքեր որ միայնակ են։ Նաև պլատոնական սեր է սա, եւ իհարկե հեռու եք, իհարկե արդեն սկզբում ասացի, որ հեռու եք իրենց գտնվում, եւ աշխատանքի վերաբերյալ, այստեղ կամ երկու ընկեր կորոշեք որևէ գործ սկսեք, որևէ բիզնես սկսեք, նաև կարող է ձեզ օգնել ձեր ընկերը աշխատանքի հարցում, կամ իրոք պետք է, որ կամ ինքը ձեզ օգնի, կամ դուք իրեն օգնեք եւ հա իրար աջակցեք այս շաբաթվա ընթացքում։ Ձեր կոլեկտիվի հետ ընկերական միջավայր կլինի, մեկը մյուսին շատ ոնց որ կուզենաք գնաք աշխատանքի, որ այնտեղ հավեսով է անցնում, որ այնտեղ մի տեսակ ուրիշ մթնոլորտ է եւ հավեսով կուզենաք գնալ։ Դե մարդիկ կան չէ ոնց որ էլի պետք է գնամ, էլի դրան ծերեսը պետքա տեսնեմ, իսկ հակառակ այս շաբաթ գուցե հենց այս շաբաթ ավելի լավն են եւ ուզում եք գնալ, որպեսզի տեսնեք կամ աշխատանքի վայրում ոչ է մեկը գալիս է եւ անմիջապես ձեզ հետ ընկերանում է, իրար հետ մտերմանում եք եւ դառնում եք ձեզ համար շատ լավ ընկեր եւ կամ պետք է ինչ-որ մեկն է որ գալիս է եւ ձեզ պետք է դուք եք սովորեցնում իրան կամ ինքն է ձեզ սովորեցնում ինչ-որ մի բան, աշխատանքի հետ կապված եւ լավ ընկերներ եք լինում ամբողջ շաբաթվա ընթացքում իրար հետ եք լինում եւ մեկը մյուսին այդպես սովորեցնում։ Դա կարող է լինել եւ տղա եւ աղջիկ իհարկե։ Երկուսն էլ հնարավոր են այստեղ։ Կապ չունի, որ միայն պետք է պարտադիր տղան տղայի հետ ընկերներ, աղջիկա։ Աշխատանքի առումով բավականին շատ ընկերներ ձեռք կբերեք։ Ոմանք այստեղ նաև իրենց հաճախորդներին կվերաբերվեն որպես իրենց ընկերներ, կամ այնքան կմտերմանաք, որ եւս էլի կզգաք իրենց վերաբերմունքը, ոնց որ հետ են գալիս հավեսով նորից էլի պատվեր անելու եւ զգում ես իրենց այդ մտերմիկ հարաբերությունը, մտերմիկ նախադասությունը, որ էլի եկել են քո մոտ, հա, այդ պահերը կարող է նաև լինել։ Դե գումարը ինչ ասեմ, գումարն է ընկել։ Ինչպես որ ասում են, ամեն մեկ իր քարտն ունի, եւ այստեղ կամ գումար կստանաք, կամ գումար կծախսեք։ Գումար կարող ծախսել ընկերների վրա ավելի շատ, գումար կարող ծախսել ընտանիքով գնալ օրինակ օտարի երկիր, հանգստանալու նպատակով թեկուզ։ Դե յուրաքանչյուր բանի վրա գումար կարող ծախսել, գումար է սա, կամ եկամուտ է գալիս, կամ երկրորդ եկամուտի աղբյուր է գտնում, կամ ժառանգություն է գալիս, մեծ եկամուտ է ստանում, աշխատավարձն է ստանում,
բարձրացում կարող է լինել աշխատավարձում կամ բոնուս օրինակ տան ձեզ, հա, որովհետև դե աշխատավարձի օրերը չեն կարող է հավելյալ որևիցե ինչ-որ մի բան է, կամ ինչ-որ բան եք վաճառում, դրանից է գումար գալիս, կողքից ինչ-որ բաներ եք անում, մի խոսքով գումարի քարտն է, այստեղ գումարել կգա, գումարել կծախսեք։ Իսկ առողջության վերաբերյալ այստեղ պետք է ուշադրություն դարձնել աղիներին, հաստ աղիքին, 12 մատնյա աղիքին, երակներին, այդպես, արյան շրջան առությանը, ինչ որ կապված է օձի հետ, գալարման, հա, երակներն են, արյունն է և աղիները, ամենակարևորը։ Դա ես կավելացնեի ընդհանրապես մազերը նույնպես, որովհետև մազերը ևս այդ վիճակում են, պետք է արդեն դե մազերը սնունդից է և ստրեսային վիճակից, դե ստրես չունեք այստեղ, որ ասեմ ստրես կա և մազերը կթափնեն, այնպես որ միայն ուտելիքին պետք է ուշադրություն դարձնեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին մայիսի 19-ից մինչև 25-ը ընդհանուր ֆոնը շաբաթվա։ Ճանապարհներին, ոմանք տեղափոխվում են տանից տուն, ուրիշ երկիր եք գնում, անընդհատ այստեղ այնտեղ կգնաք, ինչ-որ բան պետք կլինի, նորից էլի կգնաք, նորից էլի հետ կգաք, օրվա մեջ անգամ անընդհատ տարբեր գնաք գաք։ Սա նաև ձեր գործերն են, որոնք որ առաջ կմղեք այս շաբաթվա ընթացքում, չեք մնա նույն տեղում և պահող ոչինչ չի լինի, դե հիմա կնայենք ամեն ինչ, բայց ամենայն դեպս ընդհանուր ֆոնով պահող ոչինչ չկա։ Անձնական կյանքը ջրհոսների, աշխատանք, նայեք, գումարներ և իհարկե առողջությունը։ Մի քիչ առողջությունն է, որ անհանգստանում եք առողջության հետ կապված, դե գնում եք հիվանդանոց գալիս եք անընդհատ ոմանք, չի բացառվում նաև, և ձեր գործերը, այն ինչ գործեր ունեք, բիզնես է, ինչ է, այստեղ ոգևորված կլինեք, շատ աշխույժ կլինեք և կկարողանաք յուրաքանչյուր գործ անել, հասցնել իր ավարտին այս շաբաթվա ընթացքում, որովհետև և սա է ոգևորվածություն, անընդհատ պահող ոչինչ չկա այստեղ, և սա է անընդհատ ոգևորվածություն և յուրաքանչյուր գործ կանեք կավարտեք այս շաբաթ։ Ընտանիքը, նայեք ընտանեկան քարտ է ընկել, ուշադրություն կենտրոնում կլինի ընտանիքը ձեզ մոտ, ընտանիքի անդամները կարող եք նորություն լսել, ոմանք ընտանիք կարող են կազմել, տուն գնեք, տեղափոխվեք էստեղ, տունն եք հավաքում, տեղափոխեք ամբողջը, գնում եք ուրիշ երկիր կամ ուրիշ տուն ամբողջությամբ, կամ վարձով եք կամ բնակարանամուտ եք նշում, նաև սա ամուր ընտանեկան հարաբերություններ են, ամուր ընտանիք, երջանկություն, ձեզ համար ընտանիքն է շատ կարևոր, այնպես որ այս շաբաթ ոնց որ կկենտրոնանաք ընտանիքի, կկենտրոնանաք այդ ընտանիքի ներսում գտնվող մարդկանց և նաև տան հետ կապված, բայց ոմանք սկսում են վերանորոգումը տան և անընդհատ այս ամեն պետք է գնաք, ինչ-որ բաներ գնեք, բերեք տուն և այլն, այդպես, ինչ-որ նման գործերի մեջ կարող եք լինել։ Ոմանք տանը հյուրեր կարող են ընդունել, հեռվից մարդիկ կարող են գալ, կամ դուք գնաք ինչ-որ մեկի տուն և մնաք այնտեղ ընտանիքով։ Ընտանիքով կարող տեղ եք գնում ճամփորդության, պատրաստում եք ճամփորդության նաև։ Աշխատանքի հետ կապված բավականին առույգ կլինեք, այսպես ոմանք շատ ակտիվորեն կփնտրեն աշխատանք այս շաբաթ, ոմանք իրենց բիզնեսը և այն ինչ որ մնացել է աշխատանքը ակտիվորեն այդպես առաջ կտանեն, նորություն կլսեք ձեր աշխատանքից, աշխատանքի վայրից, կանչել, գնաք հարցազրույցի, նաև եթե բիզնես ունեք կամ ինչ-որ տանը ինչ-որ գործեր եք անում և բաներ եք պատվիրել, ապա այդ պատվերները կգան և կկարողանաք արդեն ձեր գործերը ի վերջո առաջ մղել, որովհետև դրան էիք սպասում օրինակ։ Եվ աշխատանքի վայրում կողը նոր մարդ է գալիս և փորձի ձեզ հետ ծանոթանալ, անընդհատ փորձեր կատարի, ձեզ հետ շատ խոսել, ձեզ հետ ծանոթանալ, այդպես, դե նայեք որ լուրջ ընդունի ուղղակի։ Եվ իհարկե
ֆինանսական առումով ընտրության առջև կարող եք կանգնած լինել, կամ ինչ-որ բաներ գնելու համար, կարող մեծ բան է իրը, մեծ տուն է, տան հետ կապված իրերեն, ներդրումներ պետք է կատարեք, կամ այդպես, հա, շատ մեծ ինչ-որ բանի հետ կապված ընտրություն պետք է կատարեք, կամ նաև թողնել այս եկամտի աղբյուրը, թե ոչ, ինչ անել թե չանել, ներդրում կատարել թե չկատարել, դիմել աշխատավարձը բարձրացնեն թե ոչ, հա, ինչ-որ պահեր են այստեղ, որ կարող եք նաև ընտրության առջև կանգնել, և այստեղ չի բացառում, որ մեկը բաց թողնեք, գնաք մյուս ճանապարհով, լավ մտածեք, թե որն է ձեզ անհրաժեշտ, որն է ձեզ ընդհանրապես եկամուտ բերում, և դա թողնեք, այն մյուսը արդեն բաց թողնեք, գնա ուրիշ ճանապարհով, որովհետև դա ձեզ պետք չէր, դա ձեզ ժամանակ էիք վատնում, բայց գումար չկար մեջում։ Իսկ առողջության հետ կապված ինչ-որ անհանգստանում եք, լարվածություն կա, կամ ձեր առողջությունն է անհանգստացնում ձեզ, կամ ինչ-որ մեկին ու մասին, որ շատ կմտածեք այս շաբաթ, և կարող է իր մոտ եք անընդհատ գնում, օրինակ հիվանդանոց, իր մոտ եք գնում, անընդհատ դեղեր եք հասցնում, կամ ինչ-որ մի բան է։ Նաև կարող է առողջության հետ կապված, այստեղ որ անհանգստանում եք, գնում եք ևս մի հատ հեռու տեղ, օտար երկիր, այնտեղ ստուգվելու համար, որպեսզի հստակ հասկանաք ճիշտ են պատասխանել ձեզ, թե ոչ։ Այսքանը ձեզ համար։ Ամենայն դեպս վատ շաբաթ չի, լավ շաբաթ է, բացարձակապես վատ էլ չի, վատ բան չկար։ Ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։ Գնայինք ձկների։ Ինչ է սպասվում ձկներին մայիսի 19-ից մինչև 25-ը, ընդհանուր ֆոնը։ Ուսում, կամ պատրաստվում եք քննություններին, կամ ուսմամբ կզբաղվեք, կամ փաստաթղթերով կզբաղվեք, դատական գործընթացներով կզբաղվեք, ոմանք նաև ոմանց համար գաղտնիք կարող է բացահայտվել, կամ դուք ինչ-որ մեկին գաղտնիք կպատմեք, եթե պատմեք ոչ բոլորը, ինչ-որ մի բան ձեր մեջ կպահեք, կարող է նաև սիրո խոստովանություն է սա, թաքուն գործողություններ են, որոնք որ անեք, ինչ-որ մեկի համար անակնկալ եք պատրաստում։ Եվ ինչ անձնական կյանքը ձկների, աշխատանք, ֆինանսներ և իհարկե առողջությունը։ Այստեղ ֆինանսների հետ է կապված մի փոքր, իսկ անձնական հարաբերություններում տղամարդը դա ձեր ամուսինը կարող է լինել, ձեր տղան կարող է լինել, նոր սեր կարող է լինել, ովքեր որ միայնակ են, ինչ-որ տղայով, որ ազդեցություն ունի ձեր հարաբերություններում, կարող է ձեր ամուսնու ընկերն է, ձեր կեսրայրն է, ձեր հայրն է, ձեր եղբայրը, ինչ-որ մեկն է, ով որ ունի ազդեցություն ձեր հարաբերություններում։ Նաև կարող է գալ տուն, ձեր ամուսինը, տղան գալ տուն, բանակից օրինակ, արդեն, չէ, որ պետք է հիմա, հա, գարնանը արդեն ազատվում են ոնց որ, կարող է գալիս է տուն ձեր տղան, նաև ամուսինը, կամ դուք եք գնում ամուսնու մոտ, եթե հեռու է ապրում, կամ ինքն է գալիս, տեղափոխվում է կամ իր մոտ, կամ ինքն է գալիս։ Նա ինչ-որ մի բան է, որ տղամարդ է շատ անձնական, կարող է ձեր եղբայրը գալիս է մեկ շաբաթ մնում է ձեր տանը, դուք եք գնում ձեր եղբոր տանը, դուք եք գնում ձեր հայրիկի մոտ, այնտեղ իրեն խնամում մեկ շաբաթ։ Եվ աշխատանքի հետ կապված, սա առաջ խաղացում է աշխատանքի համար, սա պաշտոն է նաև, սա հեղինակություն է, նաև կարող է ուսման հետ է կապված, այստեղ ընդունվում եք ինստիտուտ կամ պարապում եք ինստիտուտի համար, սա ևս ցույց է տալիս, որ դուք կկարողանաք ընդունվել, և նաև աշխատանք, եթե փնտրում եք աշխատանք, ևս կարող եք ընդունվել, այնպես որ ավելի հեղինակություն, նաև կարող է ոչ պայմանագրեր փորձեք կնքել և այլն, և գտնվեք ինչ-որ մարդկանց մեջ, ովքեր որ հեղինակավոր մարդիկ են։ Նաև
Դուք ինքներդ, հա, դուք ինքներդ կարողանաք դառնալ նման հեղինակավոր մարդ այս շաբաթ։ Չէ՞ մարդիկ կարող են գալ ձեզ մոտ, շո բաներ հարցնել, իրենց համար կարող եք նաև ուսուցչի նման լինել։ Եվ ձեր աշխատանքը կարող է ավելի կայունանալ, ավելի կամ կայուն աշխատանքի ընդունվեք կամ չպայմանագիր կնքեք, որը որ ձեզ էլի կասի, որ արդեն դուք հստակ այդտեղ եք աշխատում, ոնց որ կախված վիճակում չեք, վաղը կաշխատեք այդտեղ թե ոչ, հա, կա ինչ որ հստակ պայմանագիր է, որ ձեզ ցույց է տալիս, որ այսքան ժամանակ հստակ այդտեղ եք։ Հարգանք ձեր նկատմամբ, ձեր շրջապատը, ձեր հետ աշխատողները կհարգեն ձեզ, ձեր մասնագիտական ոլորտում, իհարկե այն ոլորտում, որը դուք եք աշխատում։ Դե իհարկե բարձր պաշտոն նաև կարող եք ունենալ, բացի դա էլ սա, եթե ովքեր որ չեն աշխատում, կարող եք գտնել աշխատանք եւ այնպեսի մի աշխատանք, որ ձեզ կարող է հեղինակություն բերել եւ առաջ գնալու տեղ կունենաք։ Եվ բիզնեսում նույնպես, հա, եւ բիզնեսում սա նաեւ պետք է մարդը փորձի իմաստուն լինել, որպեսզի կարողանա իր բիզնեսը առաջ տանել, առաջ մղել։ Եվ կարող է ձեր բիզնեսն է, ձեր բիզնեսի անունը, եթե ունեք, ապա նա է առաջ գնում։ Մարդիկ սկսում են ավելի շատ ճանաչել։ Կարող գովազդել, գիտեք, այս շաբաթ եւ ձեզ համար դա ավելի լավ կլինի։ Իսկ գումարի հետ կապված սա կարող է վեճը ինչ-որ մեկի հետ, կամ պարտքի համար, կամ աշխատավարձը ձեր չեն տալիս, դեռ պետք է դրա համար էստեղ հեղինակությունը եւս, հա, պետք է անպայման ուշադրություն դարձնել, որովհետեւ հեղինակությունը միայն լավը չի կարող է նաեւ վատն է լինել, եթե դուք էստեղ վիճեք։ Որովհետեւ գումարի հետ է կապված։ Եթե հաճախորդի հետ էստեղ վիճեք, ապա եւս ձեր հեղինակությունը կարող է գցել։ Ամենայն դեպս վեճը գումարային առումով, կամ տան վարձի գումարը դեռ չի տրվել, կամ այնտեղ աշխատավարձը դեռ չեն տվել, ինչ որ մի բան է, որը որ վեճ կարող է բերել։ Նաև կարող է, եթե ուրիշ կողմից նայենք որպես մաքսում, սա կարող է այն ինչ որ ձեզ անհրաժեշտ չի եւ չպետք է գնեք, կարող է ձեր ցուցակից հանում եք դուրս, մաքսում եք, դե տենց մի քիչ բան չի։ Դա ինչ որ մարդկանց մոտ կարող է լինել նմանատիպ բաներ, բայց մի քիչ կասկածելի է։ Սա կարող է ինչ որ գաղտնիք է բացահայտվում գումարի հետ կապված, կարող է ինչ որ մեկը ավելի շատ է գումար ծախսել, ինչ որ մի բանի վրա, որ ձեզ չի ասել, հետո եք իմանում, որ նմանատիպ բան է, կամ այդ արժեքով է գնել, մինչև այդ կարող է չեք իմանում, մեկ էլ հանկարծ բացահայտվում է, որ այսքան տվել է դրան ու դուք արդեն այստեղ բարկանում եք եւ սկսում եք վիճել տվյալ մարդու հետ։ Դե Էլ ինչ ասեմ դրանով, ախր ինքը այդքան էլ լավ քարտ չի, այն էլ գումարի հետ կապված, դե եթե պարտքեք լավ կլինի գոնե մի քիչ տակ, որպեսզի այդպես բերանները չբացեն։ Դե պարտքը ամենավատ բանն է, ես ոչ ոքին ոչ տալիս եմ, ոչ էլ ուզում եմ վերցնել, որովհետև ամենավատ բանն է այս կյանքում, որ մարդը կարող է պարտք ունենալ, եւ դրա խոսակցություն ու դա երբեք չի վերանում այդ խոսակցությունը։ Եվ Դե առողջության վերաբերյալ սա կայունություն է միայն ձեզ ասում։ Սա կարող է ինչ որ մարդիկ գնան հանգստանալու ինչ որ միտեղ, այդպես ոնց որ ռելաքս վիճակ լինի, չեք աշխատում օրինակ, կարող է եւ հանգստանում եք։ Ովքեր որ չեն աշխատում, սա կարող է ցույց տալ ուսումը, եւ ուսումը կարող է այդտեղ սովորում եք, քննություն եք հանձնում եւ հետո գնում եք հանգստանալու օրինակ։ Նաեւ դա եթե որից խնդիրներ կար առողջության հետ կապված, սա ասում է կայունացում։ Ամեն ինչը կնորմալանա, կլավանա, այն ինչ խնդիր որ կար, որ ձեզ անհանգստացնում էր, այդ ամենը կկարգավորվի։ Ուրիշ ոչինչ։ Այսքանը ձեզ համար։ Ինչ որ շատ մեծ, ինչ որ գլոբալ իրադարձություններ չունեիք, բայց միայն գումարները պետք է ուշադիր լինեք։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի շաբաթ եմ մաղթում։